Betlehemi kishe do Nas pasumi dumes ja Urpita me amen aso Amen aso Anata Urpita me amen aso Amen aso Patrastvo mer khachingam me Formes pergam ashkari Asosene antkonate Nasuri vech paruri Urnor yusom pitarare Meratana Lui sopri tarare Perata no Ashkari Bedemi Paitar gise Elieti Kumbi evani Parki barzun Spita vete Parki bardzo spitamy te, Pana Bogu Ashkari. Chrystos cenav, jev hajtnecav, cezi mezi mec avetis. To asuamna paravurvi, jev pajner kurir, aist aravot, Մենք հավաքված ենք Սուրբ Ծննդյան առիթով։ Այսօր տարվա նախավերջի տերունական պաշտամունքն է։ Տարին ևս արդեն ետևում է։ Մի ամբողջ տարի միասին անցկացրեցինք Աստծո ողորմությամբ, թեև ունենք ամսի 31 ևս հաշվետվության պաշտամունք կլինի։ Ես հավատում եմ, որ Աստված այս անցնող տարվա մեջ իր սքանչերի գործը արել է մեր մեջ, փառք Աստծո։ Ուզենք թե չուզենք, մենք այսպես թե այնպես առնչվում ենք Աստծո խոսքի հետ։ Եվ Աստծո խոսքը այն երկսայրի սուրն է, որ կարող է ներթափանցել յուրաքանչյուր քարացած սրտեր և իր սքանչերի գործը կատարել։ Թող Տիրոջ անունը փառավորվի։ Մենք հայերս, կայլ ասել, մի ամբողջ շաբաթ և ավելի ունենք այդ իրավունքը իրարու ողջագրվելու, որ Քրիստոս ծնվավ և հայտնվեցավ մեզ բոլորիս մեծ ավետիս, քանի որ այն տարբերությամբ, որ որի մասին մենք խոսել ենք և շփոթվելու որևէ հարց չկա, որ սկզբան է հունվարի 6-ն է եղել ամբողջ աշխարհի մեջ Հիսուսի ծննդյան տոնակատարությունը և նրա հայտնության։ Հայտնություն ասելով, երբ որ Հիսուս առաջին անգամ ինքն իրեն հայտնեց, մկրտությունից հետո ինքը գրեթե 30 տարեկան էր, որ ինքն իրեն հայտնեց Կանայում այդ մեծ հրաշքի կապակցությամբ։ Եվ մենք տոնում ենք նաև և ծնունդ, և հայտնություն, այսպես ընդհանուր մի տոնակատարություն կա, հետագայում իհարկե փոփոխություն եղավ Կաթոլիկ եկեղեցու կողմից,
վերածվեց դեկտեմբերի 25-ը, որոշ փոփոխություններ կատարելով հեթանոսական տոն մեջտեղից դուրս բերելու արևի պաշտամունք, սրանք ուղղակի վերիշեցման կարգով իմ ասում, թե Աստված օրհնի, բայց այսպես թե այնպես, եղբայրներ քույրեր, թե հունվարի 6-ը և թե դեկտեմբերի 25-ը, ինչպես սովորություն ունեն տոնելու մեծագույն, այսպես եկեղեցիները, օրթոդոքս և կաթոլիկ եկեղեցիները և ավետարանական, այսպես թե այնպես այդ օրերը վավերացված չեն, նույնիսկ հարց են տրվում այդպես աստվածաբաններին, արդյոք հայտնի է ճիշտ կոնկրետ օրը և պահը Քրիստոսի ծննդյան, ես կասեի, որ դա հայտնի չի կարող լինել, դա դարերի մեջ տեղաշարժված, այսպես ընդհանուր կարելի ասել օրացույցային այս շարժի մեջ անորոշ է, բայց մեկ բան շատ կարևոր է, որ իրադարձությունը կատարվել է, որ Աստծո որդին եկել է աշխարհ, որ բանը մարմին է եղել ու մեր մեջ բնակվել, և ինչպես Հովհաննես առաքյալն է ներկայացնում, որ սկզբից էր բանը և բանը Աստծո մոտ էր, այսինքն խոսքը, և խոսքը Աստված էր, ամեն բան նրանով եղավ և առանց նրա որևէ բան չեղավ, նա էր մարդկանց լուրը, որ ասում է, ահա կույսը պիտի հղյանա և որդի պիտի ծնանի, նրա անունը Էմանուել պիտի կոչեն, որ կթարգմանվի Աստված մեզի հետ, Հովսեփ քնից արթնանալով, ինչպես տիրոջ հրեշտակը իրեն հրամայեց, այնպես արեց ու իր կին իր մոտ նարավ, և չգիտեցավ նրան մինչև իր անդրանիկ որդին ծնավ, նրա անունը Հիսուս դրավ, Հիսուս, որ թարգմանվում է փրկիչ, Քրիստոս, որ թարգմանվում է օծյալ, որի ավետիսը նաև հրեշտակները տվեցին հովիվներին, որ այսօր Բեթլեհեմ քաղաքի մեջ ձեզ մի փրկիչ է ծնվել, որ օծյալ Տեր է, ամեն անգամ, երբ որ մենք ասում ենք Հիսուս Քրիստոս, մենք ասում ենք օծյալ փրկիչ, օծյալ փրկիչ, որ եկել է մեզ մեր մեղքերից մեզ ազատելու, Քրիստոսից ծնունդը Աստծո փրկության առանցքն է, եղբայրներ քույրեր, Աստված մարմնով հայտնվեցավ, դա մենք կարդում ենք Աստծո խոսքի մեջ, առաջի Տիմոթեոս, ուրեմն, երրորդ գլխի 16-րդ համար, հայտնապես մեծ է աստվածապաշտության խորհուրդը, որ Աստված մարմնով հայտնվեց, հոգիով արդարացավ, հրեշտակներին երևաց, հեթանոսների մեջ քարոզվեց, աշխարից ընդունվեց և պարքով համբարձվեց, աշխարից ընդունվեց, իհարկե սա խոսում է այն ժողովրդի մասին, որի մասն ենք կազմում մենք այսօր ամենքս, եղբայրներ քույրեր, որպես Աստծուց ուղարկված փրկիչ, որպես կատարյալ մարդ և կատարյալ Աստված հայտնված երկրի վրա, և այս խորհուրդը իսկապես սքանչելի և մեծ է, անքննելի, անհասկանալի է, եթե չլինի աստվածապաշտության այս մեծ հայտնությունը, որևէ մարդ այդպես էլ չի կարող հասկանալ, չի կարող ըմբռնել և իր սրտի մեջ ընդունել այդ աստվածային մեծ իրադարձությունը, որ կոչվում է Աստծո որդու մարդանալը երկիր մոլորակի վրա, մի քարոզիչ շատ հետաքրքիր ներկայացրեց տարիներ առաջ, որ ասում էր, որ հասկանալի է, որ Աստված երկինք ու երկիր ստեղծեց, խոսքով ստեղծեց, սա հասկանալի ամենակարող Աստծո մեծության համար, դերևս շատերի համար գուցե անհասկանալի է, հասկանալի է, որ Աստված փրկության ծրագիր է մշակել, բայց իմ գաղափարիս համար, մարդկային գաղափարի համար անհասկանալ է, թե այդ նույն Աստվածը, երկինք ու երկիր տարածող Աստվածը, ինչպես կարող այդքան խոնարհվել, մարդանալ
մարդկային կերպարանք, ծառայի կերպարանք առնել եւ մանավանդ մեր մեղքերի համար մահվան դատապարտվել, սա դեռ բավարար չէ հասկանալու համար։ Առավել ինձ համար անհասկանալի է, որ այս մեծ Աստվածը ինչպես կարող է գալ եւ իմ սրտիս մեջ բնակվել իր Սուրբ Հոգու ձեռքով։ Ահա աստվածապաշտության խորուրդ մեծ եղբայրներ, քույրեր, որին այսօր մենք հավաքվել ենք միասին Տերը պաշտելու։ Դրա համար Հիսուսը հավատքի չափը կամ երկնքի արքայության չափանիշը համեմատեց երեխաների հավատքի հետ։ Ասաց, եթե դարձի չգաք եւ այս երեխաների պես չլինեք, երկնքի արքայություն չեք մտնի։ Եվ այսօր մարդը փորձելով իր բանականության այսպես ուշ տալու, թե իբր ինչ-որ մի բան պիտի հասկանա, բայց այդպես էլ անհասկանալի պիտի մնա Աստվածային այն մեծ խորհուրդը, որ ամբողջ Աստվածաշունչ մատյանը մեզ ներկայացնում է, եղբայրներ։ 40 Սաղմոսից վերցված հատվածը, որը մենք կարդում ենք Եբրայեցիների 10-րդ գլխի 5-ից 7 համարների մեջ, արդեն ասում է այն Աստվածային մեծագույն ծրագրի մասին, որ Աստված չհաճեց զոհերի, Աստված չհաճեց նոխազների, այլ ինքը մարմին պատրաստեց, ինքը զոհ պատրաստեց, ինքը եկավ այս աշխարհ, որպեսզի կատարյալ անի Աստվածային ծրագիրը իր զոհաբերությամբ, իր մարդանալով եւ աշխարհի մարդկության համար իր անձը զոհաբերելով։ Նրա համար, երբ աշխարհ եկավ, ասում է, զոհու ընծաչ ուզեցիր դու, հապա ինձի մի մարմին պատրաստեցիր, ողջակեզների ու մեղքի պատարակների չհավանեցիր, այն ժամանակ ասացի, ահա գալիս եմ ես, գրքի տոմսի մեջ ինձ համար գրված է քու կամքդ անելու, ով Աստված, որտև ասացի, զոհու ընծա և ողջակեզներ ու մեղքի պատարակներ չուզեցիր ու նրանց չհավանեցիր, որ օրենքի համար կպատրաստվեին, եւ հետո ասում է, ահա ես գալիս եմ քո կամքը տանելու, ով Աստված։ Տեսնում եք, կարծեք թե հոր եւ որդու միջև այսպես զրույց է տեղ ունենում, ծրագիր է մշակում երկնքի մեջ, եւ այդ ծրագրի հաստատումը մարգարեաբար նաեւ հաստատում է Սաղմոս երկրորդ գլխի, ուրեմն երրորդ համարի մեջ, որ Տերն ասաց, դու իմ որդիս ես, ես այսօր քեզ ծնեցի։ Հրաշալի մարգարեական մի համար, որը երբեմն նաև սխալ է մեկնաբանվում մարդկային նորից տրամաբանությամբ, երբ որ խոսում է ծննդի մասին, Աստուծո որդու ծննդի մասին, ոմանք կարծում են, որ Հիսուս Քրիստոս ինչ-որ սկիզբ է ունեցել, բայց Քավլիցի բնավ ոչ, որովհետև մեր պաշտած Հիսուսը նույն Աստվածն է, երամիության մեջ հոր, որդու և Սուրբ Հոգու միության մեջ անսկիզբ և անվախճան։ Նա նույնն է երեկ, այսօր և հավիտյան, և չի փոխվում, ընդամենը մեկ բան էր փոխվել, որ Աստծո որդին հոժարել էր հոր կամքը կատարելու, գալիս եմ քո կամքը տանելու, դու ինձ մարմին ես պատրաստել, եւ այն էլ խոնարհաբար մայրամ կույսի միջոցով։ Երբ որ մենք ընթերցում ենք Կողոսացիների առաջի գլխի 15 եւ 16-րդ համարները, որ ասում է, որ աներևույթ Աստծո պատկերն է բոլոր ստեղծվածների անդրանիկը, որտով նրանով ամեն բան ստեղծվեց, ինչ որ երկինքն է եւ ինչ որ երկրի վրա կա, նրանք, որոնք երևնան եւ նրանք, որոնք չեն երևնար, թե աթոռներ, թե տերություններ, թե պետություններ եւ թե իշխանությունները, բոլոր բաները նրանով եւ նրա համար ստեղծվեցին, նա ամեն բանից առաջ էր եւ ամեն բան նրանով հաստատ կկենա։ Բոլոր ստեղծվածների անդրանիկ, այսինքն այն կատարյալը, որ պիտի գար աշխարհ
Եվ ճանապարհ բացեր դեպի հավիտենականություն, որովհետև Աստծո ծրագրի մեջ էր արդեն դա կար, որով ասում են նրանց, որոնց նախապես ճանաչեց հավիտենական դարերից առաջ, ինչպես կարդում ենք Եփեսացիներ առաջի գլխի մեջ, որ նա մեզ ընտրեց հավիտենական դարերից առաջ, եւ ասում է, որոնց որ ճանաչեց, նրանց կանչեց, որոնց որ կանչեց, նրանց արդարացրեց, Ռոմեացի 8-րդ գլխի մեջ ենք կարդում, որտեղ նրանց, որ առաջվանից ճանաչեց, նրանց սահմանեց իր որդու պատկերին կերպարանակիս լինելու, որպեսզի նա Անդրանիկը լինի, այսինքն բոլոր ստեղծվածների մեջ նա Անդրանիկը լինի, լինի բազմաթիվ եղբայրների մեջ, այսինքն նրանով ճանապարհ է բացվել դեպի հավիտենականություն, նա է հարության առաջի պտուղը, նա է երկրորդ Ադամը, որ առաջի Ադամը հողեղեն էր, երկրորդ Ադամը երկնավոր, նա մեզ համար ճանապարհ բացեց, դրա համար նա է ստեղծվածների Անդրանիկը, դրա միջոցով է, որ այսօր յուրաքանչյուր ստեղծված մեկը կարող է իր ստեղծիչի առջև կանգնել, առաջի առջև կանգնել եւ փրկություն ժառանգել նորից նույն նրա միջոցով արդարություն եւ սրբություն հագնելով եղբայրներ կույրեր։ Եվ երբ որ մենք կարդացինք Կողոսացիս 16:16 համարը, դրա մեջ շատ պարզ մենք ընթերցեցինք ինչ, որ Աստծո խոսքը նորից ասում է, որովհետև նրանով ամեն բան ստեղծվեց, եւ ինչ որ երկինքն է, ինչ որ երկրի վրա կա, նրանք որ երևում են եւ նրանք որոնք չեն երևում, այսինքն եթե վերևի համարի մեջ խոսում են ստեղծվածների Անդրանիկը, սա ասել չէ, որ նա ստեղծված մեկն է, այլ նա այն բարձրագույն օրինակն է ստեղծվածների, կատարյալ մարդը, որին մենք հասնելու նաեւ ճանապարհ ունենք, կատարյալ մարդնելու հավատքի միաբանությամբ Քրիստոսի լրիվ հասակի չափը ունենալու այս հրաշալի հնարավորությունն է մեզ տված, որովհետև ստեղծված մեկը չի կարող ստեղծել, միայն Արարիչը կարող է ստեղծել, որովհետև նա ասում է, ամեն բան ստեղծվեց, ինչ որ եղավ երկրի վրա, առանց նրա որևէ բան չեղավ, թող Տիրոջ արունը փառավորվի եղբայրներ քույրե։ Եսայի 7-րդ գլխի 14-րդ համարի մեջ ավելի պարզ ենք մենք ընթերցում, Եսայի ուրեմն 7-րդ գլխի 14-րդ համար, որ ասում է, նա Էմանուել պիտի կոչվի, այսինքն Աստված մեզ հետ լինելու այս սքանչելի խոստումը, նրա համար Տերը ինքը նշան պիտի տա քեզի, ահա կույսը պիտի հղիանա, որդի պիտի ծնանի և նրա անունը Էմանուել պիտի կոչվի, ինչպես արդեն մենք տեսնում ենք Մատթեոս ավետարանի մեջ նույն անունը, նույն կոչումը տրվեց հրեշտակի միջոցով Հովսեփին, որ նա Էմանուել պիտի կոչվի, և թարգմանաբար, ինչպես արդեն ընթերցեցինք, նշանակում է Աստված մեզ հետ լինելու խոստում, Տիրոջ անունը փառավորվի, եղբայրներ քույրեր, այսօր այն օրն է, որ մեկ անգամ ևս մենք նայենք, վերանայելու կարիք ունենք, թե ինչու համար Աստծո որդին աշխարհ եկավ, մեր սրտերի մեջ նորից վերանայելու, որովհետև աշխարհը խավարի մեջ էր, Կողոսացիս թղթի մեջ մենք կարդում ենք, որ մենք գոհանում ենք այն Աստծուց, որ մեզ լույսերի մեջ բնակվող սուրբերի վիճակին արժանացրեց, մանավանդ խավարի իշխանությունից իր որդու թագավորությունը մեզ փոխանցեց, ահա դրա համար է եկել Հիսուս, եղբայրներ քույրեր, որպեսզի մեզանից որևիցե մեկը խավարի մեջ չմնավ, ես իբրև լույս եկա աշխարհ, Հիսուսը ուղղակի հենց այսպես է ներկայացնում է Հովանու 12:46-րդ համարի մեջ, իբրև լույս եկա աշխարհ, որպեսզի ամեն ով որ ինձ հավատա խավարի մեջ չմնա, ճշմարիտ լույսը նա է, ինչպես կարդում ենք Հովանու առաջի 9-րդ գլխի մեջ, համարի մեջ ասում է, ճշմարիտ լույսը նա է, որ աշխարհ եկող բոլոր մարդիկ կլուսավորի, տեսնում եք առաջի գործը
կատարյալ աստծո եւ կատարյալ մարդու միաբանության մեկ լինելու Քրիստոս Հիսուս անձի մեջ այն հրաշափառ մեծագույն աստվածային ողորմությունը, որ եկել է աշխարհ եկող բոլոր մարդիկ լուսավորելու։ Բեթլեհեմի փայլատակող աստղը հենց խորհրդանշում է այդ լույսի մասին։ Շատ այդպես թեզեր կան, թե ինչ էր այդ աստղը, կամ ինչ իրադարձություն կատարվեց այդ եզերքի մեջ, որ երեք աստղեր եկան մեկ ուղղության վրա կանգնելու, և այդ փայլատակումը կենտրոնացավ ճիշտ Բեթլեհեմի այդ խոնար անկյան մեջ, ուր փրկիչը ծնվեց, եղբայրներ, քույրեր։ Սա հրաշափառ մի իրականություն է, նորից եմ կրկնում, եղբայրներ, քույրեր, որ որքան էլ փորձեն աշխարհի պատմաբաններ, տարբեր գիտնականներ, տարբեր տեսակի նույնիսկ աթեիստներ փորձեն ինչ-որ ստվեր գցել այս փաստացի իրականության վրա, այդպես էլ պիտի չհաջողեն, քանի որ այս բոլոր իրադարձությունների հեղինակը նույն ինքը երկնքի ու երկրի արարիչն է, ալելույա։ Հարդ տիրոջ է, եղբայրներ, քույրեր։ Երբ որ մենք նայում ենք Աստծո խոսքի մեջ, որ լույսը, երկնքից հայտնված լույսը, որ հոր ծոցից ճշմարիտ լույսն էր, աշխարհի լույսը, նա որ իմ ետևից է գալիս, խավարի մեջ պիտի չքայլե, հապա կենաց, այսինքն կյանքի լույսը պիտի ունենա։ Մենք նորից եմ կրկնում, այն ժողովուրդն ենք, որ այս լույսին հաղորդ ենք եղել, ամեն Աստծո ժողովուրդ։ Աստծո լույսը հայտնվել է մեր կյանքի մեջ, մենք լուսավորվել ենք տիրոջ հոգու միջոցով, Աստծո խոսքի միջոցով, և մեր կյանքը իրապես այդ մեծ հեղաշրջումն է ունեցել։ Ես օրհնում եմ տիրոջ անունը այն օրվա համար, այն իրականության համար, որ իմ կյանքի մեջ, քո կյանքի մեջ և ամենքիս կյանքի մեջ Տերը կատարել է, որ մենք այլևս առաջվանը չենք, հիները անցել են, և ամեն բան նոր է եղել միայն այն պատճառով, որ Աստծո որդին եկավ աշխարհ, խավարից մեզի դեպի իր որդու, այսինքն Քրիստոսի թակավորությունը մեզ փոխանցել, և մեր կյանքը այլևս նույնը լինել չի կարող, եղբայրներ, քույրեր։ Բավարար է, որ մեկը Աստծո լույսին, իրականությանը հաղորդ լինի ճշմարտապես, այսպիսի մարդը, եղբայրներ, քույրեր, այլևս նախկինը լինել չի կարող, որքան էլ փորձի դառնալ իր նախկինին, նորից չի հաջողվում։ Անարակ որդին, երբ որ փորձում էր դառնալ իր նախկին կյանքին, իր բնական այսպես շակերտավոր բնական կյանքին, բայց այդպես էլ չկարողացավ դիմանալ աստվածային այն լույսին, կամ իր հոր շնորհքի այն ջերմության կարոտին, որ նա նորից վերադարձավ իր հոր տունը։ Հիսուս եկավ հետևաբար մեղավորը փրկելու, որտեղ Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն տվավ, որպեսզի ամեն, ով որ նրան հավատա, չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Մի խոսք, եղբայրներ, քույրեր, որ 2000 տարիներ շարունակ քարոզվել է, քարոզվում է, եւ պիտի քարոզվի, որը ունի իր սքանչելի ներգործությունը եւ զորությունը, եղբայրներ, քույրեր։ Պատմում է, որ մի զինվորական առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ, երբ որ մահամերց է և նա լսել է իր մորից փրկության մասին, հավիտենական կյանքի մասին, և բարեբախտաբար այդ զորամասում գտնվող մի հավատացյալ անձ, երբ որ նրան գրկում է այդ վերջի շնչի մեջ, վիրավոր վիճակի մեջ, և նա փորձում է ամեն կերպ հարցումով հասկանալ, որն է ճամփան երկնքի, և այս օգնական զինվորը, հոգևոր մարդը, ասում է, ճանապարհը իր որդին է, Հիսուս Քրիստոս, որ աշխարհ է եկել, որովհետև Աստված, ասում է, այնպես սիրեց քեզ, որ իր միածին որդուն տվեց, որպեսզի նրան հավատալով գտնես երկնքի ճամփան, և ասում է, այս զինվորը իր վերջի շնչի մեջ միայն
դեմքի այսպես ժպիտով, դեմքի ուրախությամբ կրկնում էր, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը։ Եղբայրներ, քույրեր, սա մի իրականություն է, որ մենք ամեն մեկս հաղորդ ենք եղել, ինչպես եղբայրը հիշեցրեց, երանելի ժողովուրդ, Աստուծո սեփականություն իր որդու Քրիստոս Հիսուսի թանկագին արյամբ կնված։ Սա եղավ միայն այն պատճառով, որ Աստուծո որդին հոժարեց երկիր գալ, ինչպես սկզբում ես ընթերցեցի, գալիս եմ, ով Աստված, քո կամքը կատարելու։ Եվ Աստծո կամքը նա էր, որ մեզանից որևիցե մեկը չկորսվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Որովհետև որդի մարդու եկավ, որպեսի կորսվածը փնտրի և փրկի։ Մենք այն կորսվածների մեջ ենք, որ Աստծո որդին մեզ ուղղակի իր հոգու միջոցով մեզ փնտրեց, մեզ քաշեց դեպի իրեն։ Նա եկավ, որպեսի մեզ համար լինի այն օրդնյալ ճանապարհը, միջնորդը, ինչպես ինքը Տեր Հիսուսն ասում, մեկը չի կարող հոր մոտ գալ, եթե ոչ ինձ մով, և մեկը չի ճանաչում Հայրը, բայց միայն որդին, և բոլոր նրանք, որոնց որդին կուզե հայտնել։ Այսօր որդու միջոցով աշխարհ եկած, որդու Հիսուս Քրիստոսի միջոցով մեզ հայտնված է Հայրը, մեզ հայտնված է մեր երկնավոր Հայրը, որ մենք այլևս որ չենք այս աշխարհի մեջ, որ ինչպես Պետրոս Առաքյալն ասում, որ մի ժամանակ անտեր էիք, բայց հիմա ունեք Տեր, ունեք Փրկիչ, ունեք Աստված։ Նա, որ պիտի ծնվի, ինչպես մեզ քիչ առաջ ես ընթերցեցի Գաբրիել հրեշտակապետի այն մեծագույն ավետիսը, ասում է, նրա անունը պիտի դնես Փրկիչ, այսինքն Հիսուս պիտի դնես, քանի որ նա իր ժողովուրդը իրենց մեղքերից պիտի փրկե։ Եղբայրներ, քույրեր, այն անձը, ով որ դեռ չի հասկացել, թե ինչպիսի մեծ շնորհք է իրեն տրված իր մեղքերից փրկվելու, այդպիսի մեկը այդպես էլ չի կարող գնահատել Աստծո գերազանց շնորհքը, Աստծո որդու աշխարհ գալու այդ մեծագույն նվերը, հատկապես նրանք, որոնք անցումային շրջան են ապրում, իրենց կյանքի վերջին պահն են ապրում, այսպիսի անձիկ ավելի խորապես են հասկանում Փրկչի մեծությունը, թե ինչպես Հիսուսի միջոցով ծածկված են իր բոլոր մեղքերը։ Ինչ կլիներ մարդկության վիճակը, եղբայրներ, քույրեր, ինչ կլիներ մեր վիճակը, բոլորիս վիճակը, եթե Աստծո որդին չհոժարեր աշխարհ գալու, բայց օրդնյալ լինի մեր Փրկիչ, մեր մարդասեր Աստված, որ մեզ չթողեց մեր եղած վիճակի մեջ, ապա եկավ այս աշխարհ, որպեսզի մենք նրա միջոցով Աստծո արդարները լինենք։ Տիմոթեոսի թղթից մի հատված եմ ուզում ընթերցել, այո, 2 Տիմոթեոս առաջի գլխի 9 համարից եմ ընթերցում, որ մեզ փրկեց ու Սուրբ կոչումով կանչեց, ոչ թե մեր գործերին նայելով, հապա իր նախասահմանությանը և շնորհքին նայելով, որ Քրիստոս Հիսուսով մեզի տրվեցավ հավիտենական ժամանակներից առաջ, բայց հիմա հայտնվեցավ մեր Փրկչի Հիսուս Քրիստոսի երևալովը, որ մահը խափանեց և լուսավորեց կյանքը ու անմահությունը ավետարանի միջոցով։ Մահը խափանված է, խավարը խափանված է, մեր Փրկչի միջոցով մեզ հայտնված է այն լուսավոր կյանքը, այն անմահությունը հենց իսկ ավետարանի միջոցով։ Եղբայրներ, քույրեր, ասենք փառք Տիրոջը Աստծո այս մեծ ողորմությունների համար։ Պողոս Առաքյալն էլ, հասկանալով, եղբայրներ, քույրեր, իր անձի իրական վիճակը, հետևյալ խոստովանությունն ասում, այս խոսքը ասում է հավատարիմ է, այսինքն փոփոխության ենթակա չէ, և բոլորովին ընդունելության արժանի է, որ Քրիստոս Հիսուս աշխարհ եկավ մեղավորները փրկելու, որոնց գլուխը ես եմ։ Այդ աշխարհ գալու նպատակը սա է,
Գիտեք այսօր աշխարհի մարդկության, գիտեք մոլորությունը ինչումն է, որ այս օրերի մեջ ասենք տոնվում է միայն ծննդյան մեկ կողմը, որ ուղղակի փրկիչ է ծնվել, կամ Քրիստոս է եկել, կամ մարդիկ իրար ողջագորում են Մերի Քրիսմաս եւ այլն, այսպիսի հրաշալի արտահայտություններով այն աշխարհը փորձել է խառնել այլ պատմություններով, չգիտեմ, Սանտա Կլաուս պատմություններով եւ այլն, այսպես մի խառնաշփոթ է սարքել։ Մարդկության մոլորության ամենամեծագույն առանցքը նա է, որ բացի նրանից, որ Հիսուս աշխարհը եկել, Աստված իր որդուն է նվիրել, եւ այդ նվիրատվությունները այսօր դարձել է սովորություն, կարծես տոնի այսպես բնական շարունակություն, բայց երկրորդ բաժինն է մոռացված, որ ինչպես Պողոս Առաքյալն ասում, որ բոլորովին ընդունելության արժանի է, որ Քրիստոս Հիսուս աշխարհ եկավ առաջին հերթին մեղավորները փրկելու, որոնց գլուխը ես եմ, եւ ամեն մեկս կարող ենք այս խոստովանություն անել, որ այո, մեղավորների գլուխը ես եմ, որ իր անձը ինձ համար ուղղակի սպասավորության դնելով, հոժարեց խաչի մահվան, գինը վճարելու, ու մեզ Աստուծո արդարները դարձնելու, եղբայրներ, քույրեր, սա է Քրիսմսի, սա է Սուրբ Ծննդյան ամենամեծագույն ավետիսը։ Դրա համար էր Հիսուս ասում, որ ես եկա այս աշխարհ, որպեսզի մեղավորը փնտրեմ եւ գտնեմ, ես եկա, որպեսզի դուք խավարի մեջ չմնաք, եւ փափագելով, ասում եմ, փափագում եմ հենց այդ գավաթը խմել, այդ խաչի տառապանքների գավաթը խմել, որպեսզի մարդկության համար իրապես լինի այն միակ միջնորդը, միակ փրկիչը, որ մեզ տանում է դեպի հավիտենականություն։ Երբ որ աշակերտների մեջ վիճաբանություն կար, թե իրենցից ով առաջինը պիտի լինի, Տեր Հիսուս աշակերտներին մի շատ կարևոր դաս էր սովորեցնում։ Ասում է, ձեզանից առաջին եղողը թող բոլորի սպասավորը լինի, բոլորի ծառան լինի, ինչպես որդի մարդու չեկավ սպասավորություն ընդունելու, Մարկոս 10-րդ գլխի 45-րդ համարը, հապա սպասավորություն անելու եւ իր կյանքը շատերի համար փրկանք տալու։ Ահա դրա համար Հիսուս հոժարեցավ աշխարհ գալու եւ ասում է, ինձ մարմին պատրաստեցիր, այն կատարյալ մարմինը, որը բնավ մեղք չունի։ Ռոմեացիս 8-րդ գլխի հենց առաջի հավարների մեջ դրա մասին է խոսում առաքյալը, ես ուզում եմ այդ մեջբերումն էլ անել, որը կարծում եմ, որ տեղին է, եղբայրներ, քույրեր, որովհետև այն, որ օրենքի համար անկարելի է, երրորդ համարից եմ ընթերցում, 8-րդ գլխի 3-րդ համար, Աստված իր որդին ղրկելով մեղանչական մարմնի նմանությամբ եւ մեղքի համար եւ դատապարտեց մեղքը այն մարմնի մեջ, ահա խնդրեմ, եղբայրներ, քույրեր, մեղանչական մարմնի նմանությամբ, որ այդ մարմինը իր մեջ երբեք մեղք չէր կրում, քանի որ մարիամ կույսից հղացած այդ նորածինը Սուրբ Հոգուց էր, որովհետև Սուրբ Հոգին նրա վրա հովանի գալով նա հղացավ եւ մարմին ձևավորվեց այս շնորհակալ կույսի որովայնում, մարմին ձևավորվեց Հիսուս կոչվելով եւ աշխարհ եկավ, որպեսզի մեզ համար լինի այն կատարյալ զոհը, կատարյալ անձը, որ իր անձը պիտի դներ աշխարհի ողջ մարդկության փրկության համար։ Եվ Աստված եւ մարդ այս միությունը ուղղակի, եղբայրներ, քույրեր, թող Աստծո հոգին մեզ օգնի մի փոքր գոնե հասկանալու, թե ինչպես է Աստված միջնորդում նույն մարմնի մեջ, խաչի վրա Աստված չի մահացել, եղբայրներ, քույրեր, Հիսուս կատարյալ մարդն է մահացել, Աստված չի մահանում, եղբայրներ, Հիսուս կատարյալ մարդը մեզ համար մահ ճաշակեց, որպեսզի մենք իր միջոցով փրկություն ունենանք։ Հիսուս եկավ նաև դատաստանի համար, եղբայրներ, քույրեր, Հովանու 3-րդ գլխի 18 և 19 համարներն եմ ընթերցում, նա որ կհավատա նրան,
չի դատապարտվում։ Եվ նա որ չի հավատում, նա արդեն դատապարտված է, որովհետև Աստուծո միածին որդու անվանը չհավատաց։ Եվ այս է դատապարտությունը, որ լույսը աշխարհ եկավ, եւ մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, քանզի իրենց գործերը չար էին։ Եվ ամեն, որովհետև ամեն ով որ չար գործեր, նա լույսը կատե, եւ լույսի մոտ չի գար, որպեսզի իր գործերը չհանդիմանեն, բայց նա որ ճշմարտություն կգործադրե, լույսի մոտ կգա, որպեսզի հայտնի թե իր գործերը Աստուծմով գործվեցին։ Ուրեմն դատապարտության համար նաև եկավ։ Այսինքն որևէ մարդ դատաստանի օրը արդարանալու որևէ բան պիտի չունենա ճշմարիտ դատավորի առջև։ Այսինքն Աստված իր որդուն աշխարհ գրկելով մեզ լուսավորելու մի հրաշալի հնարավորություն է տվել, որպեսզի մենք ճանաչենք ճշմարտությունը, ընդունենք Աստծո որդուն եւ ընդունենք հավիտենական կյանքը։ Նույն Հովանու 12 գլխի 47-48 համարների մեջ, երբ որ Հիսուսը բժշկել էր իր ծնե քույրին, մենք կարդում ենք այդ հատվածը, եւ Հիսուսը դա էր խոսում. Եթե մեկը ասում է, իմ խոսքս լսե ու չհավատա, ասում է, ես նրան պիտի չդատեմ, քանզի ես չեկա, որպեսզի աշխարհը դատեմ, ապա որպեսզի աշխարհը փրկեմ, նա որ ինձ կանարգե ու իմ խոսքերը չի ընդուներ, կամ մեկը, որ նրան պիտի դատե այն խոսքը, որ ես խոսեցա, նա պիտի դատե նրան վերջին օրը։ Աստուհանը փառավորվի, եղբայրներ քույրեր, երբ որ փարիսեցիները հանդիմանված էին, ասում էին, որ միթե մենք էլ ենք քույր, դա ընթերցում եմ Հովանու 9-րդ գլխի մեջ, փարիսեցիներից ոմանք, որոնք նրա հետ էին, այսինքն այն բժշկված քույրի հետ էին, այս բաները լսելով ասեցին, միթե մենք էլ ենք քույր, եւ Հիսուս ասեց, եթե քույր լինեիք, դուք մեղք չեք ունենա, բայց հիմա որ կտեսնեք, սրա համար ձեր մեղքը ձեր վրա կմնա, որովհետեւ Հիսուս վերևի համարում ասում էր, որ հետեւյալը, Հիսուս ասեց, ես դատաստանի համար եկա այս աշխարհ, որպեսզի չտեսնողները տեսնեն, եւ տեսնողները, այսինքն նրանք, որոնք կարծում են, որ ինչ որ բան տեսնում են, նրանք կուրանան, այսինքն դա իրականության մեջ քույր վիճակ է, երբ որ մարդիկ իբր թե իրենց տեսնող համարելով չեն ուզում ճանաչել Աստծո որդու փրկարար շնորհքը։ Տիրոջ անունը փառավորվի, եղբայրներ քույրեր, երբ որ Հիսուս արդեն կանգնած էր, ուրեմն Պիլատոսի առջև, Պիլատոսի մի բան էր հետաքրքրում, ինչ բան է ճշմարտություն, եւ Հիսուսը խոսեց ասելով, որ ես այս բանի համար եմ ծնվել, Հովանու 18:27 համար, ես այս բանի համար եմ ծնվել, ես սրա համար եմ աշխարհ եկել, որպեսի ճշմարտության համար վկայեմ, ամեն մարդ, որ ճշմարտությունից է, իմ ձայնիս ականջ կդնա, իմ ոչխարներս, ասում է, իմ ձայնս կլսեն, եւ ես ուր որ եմ, իմ ետևիցս կգա։ Հովանես առաքյալն էլ է ներկայացում դրա մասին, ասում է, նրանք են Աստծուց, որ լսում են մեզ, այսինքն ավետարանին են լսում, եղբայրներ քույրեր, այսօր ավետարանը, որ մեզ հասանելի է դարձել, դա ուղղակի Աստծո մեծ ողորմությունն է, որ Տերը մեզ քաշել է դեպի իր ճշմարտության կողմը, որպեսզի մենք կարողանանք ճշմարտություն լսել եւ ընդունել։ Մեզ համար երբեմն նաեւ զարմանալի է թվում, թե ինչու մարդիկ այսքան անտարբեր են, ինչու մարդիկ լսում են ավետարանը եւ անցնում առաջ իրենց սովորական ընթացքին առանց կանգ առնելու այս մարգարիտ կենաց խոսքերի վրա, այս իրականության վրա, եղբայրներ քույրեր, պատճառը կարծում եմ նրանից է, որ հայտնություն է հարկավոր։ Դրա համար Պողոս առաքյալը ասում է, հայտնապես մեծ է աստվածապաշտության խորհուրդը, որ Աստված մարմնով է հայտնվել, ու եթե այս հայտնությունը վերից չգա մեզ ամեն մեկիս, եղբայրներ քույրեր, ով կարող է ավետարանին հաղորդել։
ոչ մեկ, բացարձակապես ոչ մեկ, թվում է, թե ունեք ծննդյան պատմություն է ընթերցվում, կարդացում է, շատ պարզ է, շատ հետաքրքիր է իրադարձությունների շարքը, թե ինչպես Հովսեփը Մարիամին վերցրեց և աշխարհագիր լինելու համար գնաց մինչև իր երկիրը Բեթլեհեմ, որտեղ ինքը Դավթի տնից էր, թե ինչպես իրեն անգամ պանդոկի մեջ, Իջևանի մեջ տեղ չգտնվեցավ, մի հետաքրքիր այդպես դեպքերի իրադարձությունը, թվում է, թե դա շատ պարզ մարսելի մի բան է, բայց իրականության մեջ, եթե ավելի խորը նայում ենք, նորից անհում, անհասկանալի աստվածային մի մեծագույն խորհուրդ, որ ամբողջ տիեզերքը աստծուն չի պարունակում, չի կարող պարունակել, այդ տիեզերքի արարիչը եղբայրներ գրել, եկել աշխարհ, մարմին է առել, ու երկրի վրա նրան տեղ չի գտնվել։ Հասկանում եք, սա ուղղակի մարդկային այն ամենաբարի կամեցողությունը կամ մտածելակերպ անգամ հասկանալ չի կարող, թե Աստված ինչպիսի մեծ զոհաբերության է գնացել։ Ես ընթերցում եմ Ղուկաս ավետարան 2-րդ գլխի 6-ից 7 համարների մեջ, երբ նրանք այնտեղ են, նրա ծնվելու օրերը լեցվեցին, իր Անդրանիկ որդին ծնավ ու խանձարուրով փաթաթեց նրան և մսուրի մեջ պարկեցրեց, որովհետև Իջևանի մեջ իրեն տեղ չկար, իրեն տեղ չկար։ Հիշում եք աշակերտները Հովհաննեսի, երբ որ փորձում էին հետևել Հիսուսին, Անդրեասը և մյուսը, Հիսուս դարձավ, ասեց, ինչ եք փնտրում, ասեց, ուզում ենք իմանալ, որտեղ ես դու օթևանում։ Հիսուս դարձավ, ինչ ասեց, ասեց, երկինքի թռչունները բույներ ունեն, աղվեստները որջեր ունեն երկրի, բայց որդի մարդու գլուխը դնելու տեղ չունի, գլուխը դնելու տեղ չունի, ինչպիսի այսպես խոնարում եղբայրներ գիր։ Եվ Պողոս առաքյալը շատ դիպուկ մեկնաբանում է Սուրբ Հոգով, որ ասում է, գիտենք Աստծո շնորհքը, որ Աստծո որդին Հիսուս ինքը աղկատացավ, որպեսզի իր աղկատանալով մենք հարստանանք, նա մարդացավ, որպեսզի իր մարդանալով մենք Աստծո որդիներ լինենք։ Ինչ գերազանց շնորհք եղբայրներ գիրեր, Բեթլեհեմում Հիսուսի համար օթևան չկար, և այսօր մարդկային սրտերը, այո, դրանք ամեն մեկը մի Բեթլեհեմ կարող են լինել, եթե իրենց սրտերում մարդիկ ընդունեն Հիսուս Փրկիչը, եղբայրները, բայց այսօր շատ Բեթլեհեմներ, շատ այսպես օթևաններ փակ են Հիսուս Փրկչի առջև, բայց օրդնյալ լինի Տիրոջ անունը, որ մեր սրտերը բաց են իր առջև, թող Սուրբ Հոգին էլ ավելի մեր հոգու աչքերը բացի, որպեսզի տեսնենք այն սկանչերի Փրկիչը, այն Տերը, որ մեզ համար հայտնվեց ու մեզ համար հավիտենական կյանքի երաշխիք է ապահոված, որտեղ մեզի մի մանուկ ծնվեց, Եսայի 9-րդ գլխի 6-ից 7 համարները, մեզ մի որդի տրվեց և իշխանությունը նրա ուսի վրա պիտի լինի, նրա անունը պիտի կոչվի Սքանչելի, Խորհրդակից, Հզոր Աստված, Հավիտենականության Հայր, Խաղաղության Իշխան։ Իշխան բանկ այս մարգարեական խոսքի մեջ, երբ որ մենք նայում ենք մեր մտածելակերպին, ինչ իսկապես Սքանչելի աստվածային խորհուրդը, Մանուելի մասին, երբ որ հայտնված էր Տիրոջ հրեշտակը Հին Ուղտում, նա ուզում էր գիտենար, թե ով է իր առջև կանգնածը, ասեց, ինչու ես իմ անունը հարցնում, նա Սքանչելի է, նրա անունը Սքանչելի է, այս Սքանչելի Աստվածը մանկան կերպարանքով հայտնվել աշխարհ, Խորհրդակից, Սուրբ Հոգու ձեռքով այսօր յուրաքանչյուրը հնարավորություն ունի խորհուրդ առնելու աստվածային ճշմարտություններին միայն այն պատճառով, նորից գանք ծննդյան, որտեղ մեզի մի մանուկ է տրվել,
Աստծո որդին է աշխարհի եկել։ Հզոր Աստված է հայտնվել մարդկանց մեջ, որպեսզի մենք ճանաչենք ով է Աստված։ Նա ասում է Աստծո պատկերն է։ Ես ընթերցեմ Եբրայեցիս թղթից, որ ավելի հստակ լինի։ Եբրայեցիների հենց առաջի համարի մեջ նա իր զորության խոսքով ասում է ամեն բան կբռնե եւ իր անձով մեր մեղքերը սրբեց ու նստավ բարձրերը Աստուծո մեծության աջ կողմը։ Մենք ուրիշ տեղ կարդում ենք, որ ասում է իր էության բուն պատկերն է։ Այսինքն նույն Փիլիպոսի նման, եթե մեկի մեջ հարցում կա, թե ով է հայրը, պիտի լսենք նույն Հիսուսի պատասխանը, ասում է Փիլիպոս, ասում է մինչև հիմա չգիտեցար հայրը ով է, նա որ ասում է ինձ տեսավ, հորը տեսավ։ Այ հզոր Աստված, որ ըստեղ հրճակված է, դա ասել է, որ տեսնել մարմնացյալ Հիսուս Քրիստոս աշխարհի վրա։ Վերջապես շարունակության մեջ հավիտենականության հայր, նույն Հիսուսի մեջ մենք հասկանում ենք ով է մեզ համար հայրը, երբ որ Հիսուս սովորեցում է, որ ձեր հայրը որ երկնքումն է, նա էլ ձեզ պիտի ները, ձեր հայրը չի ուզում, որ ձեզանից մեկը կորսվի, հապա որպես ամենքը փրկություն ունենան, որ ձեր հայրը բարի բաներ տալ գիտե, եւ այլն, ամբողջ լեռան քարոզ, եթե նայեք, Հիսուսի քարոշության հոր մասին է։ Աստծո արունը փառավ, խաղաղության իշխան, այսօր խաղաղությունը որքան փնտրված բան է, որ մարդ Արարածը ուրիշ մի տեղ չի կարող գտնել իրական խաղաղություն, քան Աստծո որդու կենդանի ներկայության մեջ, որ ասում է Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է ձեր սրտերը պիտի թագավորը Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Աստծո խաղաղություն, որ ասում է շարունակության մեջ, որ Դավիթի աթոռի վրա ու նրա թագավորության վրա նրա իշխանությունը մեծանալու խաղաղության սահման չկա, որպեսզի հիմակվանից մինչև հավիտյան իրավունքով ու արդարությունով հաստատե ու զորացնային տիրոջ, զորքերի տիրոջ նախանձը պիտի անի այս։ Ուրեմն Աստված իր նախնական ծրագիրը, ինչ որ ուներ մարդկության փրկության համար, որը խատարված էր եդեմական պարտեզում Ադամի մեղքի պատճառով, վերականգնվեց իր որդին Հիսուսը աշխարհ ուղարկելով։ Թող Աստծո անունը փառավորվի, եղբայրներ գիրեր։ Նորից մենք ունենք ուրախության ավետիս, որ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզի մեզի մեծ ավետիս։ Thank you.
Parkishka khagavutya parkare vatarutya loispera yakameki keveru rakshutsu togetir park yeknari vor martike Ce merni, ce navor mart barzara, merestin ce nu mena, lasă ce chechetești, norații arcai.